Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է ազգային ժողովի պատիվունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանը։ Բարև ձեզ, պարոն Աբրամյան, շնորհակալ եմ ես հյուրընկալվելու համար։ Սեպտեմբերի 13-ին լրացավ Ադրբեջանի կողմից ռազմական գործողություններ իրականացնելու, պատերազմ ցանցազերծելու երկրորդ տարին, եւ Հայաստանի իշխանություններից որևէ մեկը Եռաբլուր զինվորական պանթեոն չգնաց, այն դեպքում, երբ մենք այդ երկուօրյա պատերազմի ժամանակ ունեցանք 209 զոհ, վիրավորներ նաեւ եւ գերեվարված անձիկ։ Ինչ բացատրություն ունի այս ամենը։ Եթե չեմ սխալվում, վարշտապես 224 կամ 225 զոհի մասն է եղել խոսքը, ոչ 209-ն է։ Եվ երկրորդը ես կարծում եմ, որ առհասարակ 2 տարի առաջ տեղ ունեցած իրադարձությունները հանրային քաղաքական դաշտում իր ամբողջ ծավալով եւ ծանր հետևանքների առումով դեռևս գնահատված էլ չեն։ Նույնիսկ անունները չկա, ցուցակը չկա եւ հավանաբար դրամար էլ թվերի մեջ տարբերություն կա, միտեղ 207 զոհի նշված։ Եվ կարծում եմ նա դրան է պայմանած, որ իշխանությունը ամեն ինչ անում է դրան, այսպես ասած, կարևորություն չտալու եւ այդ էջը որոշակի քողարկելու, եւ նրանք պատրաստ են դրա համար ամեն ինչ բերել առաջին պլան, ամեն ինչ կարևորել ամենակենցաղայինը, բայց այդպիսի կարևոր իրադարձությունները որևէ ձեւի առաջին պլան չբերելու։ Երկրորդը, դա գիտեք, առաջին հերթին վերաբերմունքն է ցույց տալիս իշխանության, բանակի, զինվորականության և հատկապես այն անձանց, ովքեր կյանքի գնով պաշտպանություն են իրականացել բավականին ծանր իրավիճակում։ Ինչ եմ ասում ծանր իրավիճակ, իհարկե մարտական գործողությունները տարբեր զինատեսակների կիրառմամբ ըստ էության արդեն իսկ ծանր իրադրություն էին ենթադրում, բայց հաշվի առեք նաև այն հանգամանքը, որ այդ հարձակումների գերակշռող մասը տեղի ունեցել այն հատվածում, որտեղ նոր էր առաջնագիծ ձևավորում, այսինքն իշխանությունների 20 թվականի հայտնի Եռակոմ հայտարարությունից հետո, երբ հանձնեցին Քարվաճառը եւ Քաշաթաղը, բնականաբար այդ ամբողջ 3 մարզերի հատված Վայոցձորը, Սյունիքը եւ Գեղարքունիքը միանգամից առաջնագիծ ստացան նաեւ այդ ուղությամբ Ադրբեջանի հետ։ Հիմա այս իրավիճակում, երբ առաջնագծում աշխատանքները ինժեներական պաշտպանական կառույցները ամբողջացված էին, բնականաբար այդ դեպքում հարձակումը շատ ավելի ծանր իրադրություն էր ստեղծում։ Բայց երբ որ մենք դիտարկում ենք 2 տարի առաջվա տեղի ունեցած գործողությունները եւ հակառակորդի ճեղքումների, հարձակումների եւ նրա զբաղեցած նոր դիրքերի հայկական տարածքների օկուպացիայի համատեքստում, բնականաբար դա քաղաքական տեսանկյունից այս իշխանության համար դառնում է լուրջ բեր, եւ բնականաբար նա դրա հարցի պատասխանները այսօր էլ չունի, եւ այս պարագայում բնական է, որ նա փորձում է ամեն կերպ քողարկել այդ իրականությունը, եւ նաեւ դրանով է պայմանավորված, որ հիշատակումներ այդ օրվա հետ կապված առանձնապես չեղան, որովհետեւ ռազմական, այսպես մարտա կարևոր ռազմավարական նշանակության ունեցող տարածքներ են գրավել, այդ առումով չեն ուզում հիշել, կարծում եք։ Նաև, որովհետև այդտեղ խնդիր կար, երբ որ մենք այդ օրերին խոսում ենք այդ իրադրության մասին, հիմնական հարցը, որոնք իրավիճակին ծանոթ քաղաքական գործիչները նաև փորձագետներ տալիս են, այն է, թե ինչպես էր ստացվել, որ Ադրբեջանը 44 օրյա պատերազմից հետո, երբ որ Հայաստանի հետ նույն առաջնագծում ունեին հավասար պայմաններ, դեռ չեմ խոսում շատ դեպքերում եւ աշխարհագրական եւ տարածքային առումով բնականաբար ավելի խնդրահարույց է նրանց համար տեղակայումները, օրինակ այդ Քարվաճառի կամ նույն Ջերմուկի, Վարդենիսի հատվածում կամ ավելի հարավ ընկած հատվածներում Հայաստանի իշխանությունների ժամանակին քայլեր չէին ձեռնարկել պաշտպանական բնակցի ձևավորման համար, իսկ ադրբեջանցները շատ ավելի ծանր պայմաններով առաջ էին եկել, տեղավորվել էին, բնավորվել էին եւ հետագայում նաեւ օգտագործել էին իրենց դիրքային առավելությունը մարտական գործողությունների հաջող ընթացքը ապահովելու համար։ Սկսած այդ հանգամանքից, վերջացած նրանից, որ ադրբեջանցին բավականին լուրջ առավելություն ապահովեցին այդ գործողության ընթացքում եւ այնպիսի տարածներում մխրշվեցին, որոնք նրանց համար նաեւ հետագա գործընթացներում եւ քաղաքական եւ ռազմական տեսանկյունից առավելություն ստեղծեցին։ Բնական է, որ այս դեպքում Հայաստանի այս իշխանությունը, որը ամբողջությամբ պատասխանատվություն է կրում այդ խայտառակ իրավիճակի,
տարածքային եւ մարդկային հսկայական կորուստների համար բնականաբար ամեն ինչ անելու է այդ էջը արագ փակելու եւ ցույց տալու որ իբրև թե որևէ բան դեղի չի ունեցա։ Եվ իրենք այդ ժամանակ շատ արագ ենթակառուցվածքներ միանգամից կառուցեցին եւ հիշում եմ որ գլխավոր շտաբի պետն ասում էր որ նրանք սարի գլխին են սովածանան հետ կգնան։ Իհարկե այո, հասկանալի այդ հայտարարությունը։ Իշխանության տարբեր դեմքերի կողմից հավականին շատ անլուրջ հայտարարություններ էին հնչում։ Ես կարծում եմ այդ ժամանակվա այդ հայտարարությունների նպատակներ իրավիճակը լիսկաթափել ներքաղաքական տեսանկյունից, հանրային հնչեղություն ստացած այդ խնդիրների տեսանկյունից, այն հույսով, որ որոշ ժամանակ հետո իրավիճակը արդեն իսկ կլինի որոշակիորեն հարաբերական հանգիստ եւ դա ազդեցություն չունենա նաեւ ներքաղաքական իրավիճակի վրա, բայց իհարկե դա արվեց նրա հաշվին, որ շատ դեմքեր վարկաբեկվեցին, որոնք առանց այդ էլ այս 18 թվականից հետո տեղի ունեցած տարբեր իրադարձություններով պայմանած արդեն իսկ վարկաբեկված դեմքեր էին, բայց ցավալի է, երբ որ նման հայտարարություն այս դեպքում անում է զինված ուժերի գլխավոր շտաբպետը, որտեղ քաղաքական գործիչների հայտարարությունները մի փոքր այլ կարող է հնչել, բայց զինված ուժերի գլխավոր շտաբպետը երկրի թիմեք զինվորականն է եւ բնականաբար նրա խոսքի ցանկացած բան չի կարող հետագայում իրականություն չլնել կամ վերածվել զավեշտի եւ այս տեսանկյունից սա ամբողջությամբ խոսում է այն իրական բովանդակազրկության մասին, որը իրականում գոյություն ունի մեր իրականության մեջ, որը տարածվում է հնարավոր բոլոր կառույցներում եւ այս տեսանկյունից եւս բավականին ցավալի իրավիճակ է ստեղծում։ Հիմա 44 օրյա պատերազմից հետո մոտ 240 քառակուսի կիլոմետր տարածք Ադրբեջանը գրավել է եւ մինչ օրս չի պատրաստվում այնտեղից հեռանա։ Հայաստանից ասում են իշխանությունների կողմից, որ սահմանազատման արդյունքով հետ են գնալու։ Որքանով է սա իրատեսական համարում։ Որևէ ձևի սա իրականությանը մոտ չեմ համարում այդ հավաստիացումները, որովհետեւ նույն իրանցյուղությամբ տեղ ունեցած սահմանազատումը, եթե դա այդպես կարելի է անվանել, նաև ցույց տվեց, որ իր իշխանությունը նաև այս դեպքում էր խափում, որովհետև հայտնի է 4 գյուղերի հանձման համատեքստում իշխանությունը խոսում էր այն մասին, որ կան 32 բնակավայրեր, հայկական բնակավայրեր, որոնց տարբեր հատվածներ, կտորներ օկուպացված են ադրբեջանցիների կողմից, եւ խոսում էր, որ Ադրբեջանը այս գործընթացի շրջանակներում դրանք պետք է վերադարձվի, բայց ժամանակը ցույց տվեց, որ իշխանության այս խոստումը երևս սուտ է։ Ես չեմ կարծում, թե իշխանությունը ադրբեջանցիները խափել են, ես կարծում եմ իշխանությունը սկզբանից իմացել է, որ նման բան չի լինելու, բայց նպատակ կար հանրությանը մոլորեցնելու, խափելու եւ նրանք խափեցին։ Հիմա ինչ է այս փուլում սպասվում։ Նախ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ստորագրված այդ կանոնակարգը, որը ներկայում է սահմանադրական դատարանում է, ունի մի քանի վտանգավոր կետեր, որոնցից մեկը հենց վերաբերում է ձեր ասած հարցադրմանը։ 5-րդ կետի առաջին մասն է, որը սահմանում է հետևյալը, շատ պարզ պետք է այս մասին խոսենք։ Ասում է, որ սահմանային հատվածները, որոնք պետք է սկսեն սահմանազատելը, յուրաքանչյուր կտորի դեպքում համաձայնություն է տեղի ունենում եւ միանգամից փաստաթուղթ է ստորագրվում։ Ինչ է սա նշանակում։ Սա մոտապես այն է, ինչ որ տեղի ունեցավ Ոսկեպարկ, Իրանց կամ Բաղանից հատվածում։ Այսինքն Ադրբեջանը իրավիճակի բերումով թելադրում է ուղղությունները, բնականաբար ելնելով իր առաջնահերթություններից, հատվածային սահմանազատում անի, որ քարտեզներով ուզենա, որ թվականի քարտեզ։ Անում է 1, 2, 5 կամ 10 հատվածներով, որոնք կարող են լինել 7 կիլոմետր կամ 10 կիլոմետր, դա այդ քննարկումից է կախված։ Անում են հատվածները, որ իհարկե կարևոր է, պայմանական են անկլավները, էքսկլավները, որի մասին խոսում, այդ թվում Տիգրանաշենը, 3 գյուղ, որը գտնվում է նաև Տավուշի մարզում եւ այլն։ Եվ այն փուլում, երբ որ այլևս նրա համար չկա որևէ առաջնահերթ այլ խնդիր, այդ թվում օրինակ Ջերմուկի ուղությունը կամ Վարդենեսի ուղությունը, ներքին հանդի ուղությունը, Ադրբեջանը դիտմամբ ինչպես տարբեր փուլերում եղում, տապալում է։ Հիմա ո՞րն է այդ կանոնակարգի այդ հատվածի վտանգավորությունը, որպես կանոն փաստաթղթերը ստորագրվում, երբ որ դրանք ամբողջացվում են, եւ քանի մնացած բոլոր դրույթները այդ փաստաթղթի համաձայնեցված չի, ապա համարվում է, որ փաստաթուղթը ամբողջությամբ համաձայնեցված չի, եթե ունի դրա 90-99% արդեն իսկ համաձայնեցված է։ Բայց Ադրբեջանը հասել է նրան, որպեսզի անի հատվածականը,
ըստ իր դրած թելադրած պայմանների, հետագայում երբ որ դա նրան անհրաժեշտ չլինի, նա պարզապես գործընթացը կտապալ է, կփորձի վարտել դա հայկական կողմի վրա եւ այլն։ Սա ական է նաեւ հաջորդ մյուս իշխանությունների համար, որովհետեւ եթե գործընթաց է սկսում պայմանական սահմանազատում ասված տեսանկյունից, ապա այս իրավիճակում բնականաբար բավականին ցանր ժառանգություն է թողնում նաև հաջորդ իշխանության համար, որովհետև նույնիսկ դրանից հրաժարվելը արդեն իսկ խնդրահարույց է, շարունակությունը այս փաստաթղթով բավականին ցանր իրավիճակ է ստեղծելու Հայաստանի համար։ Այսինքն եթե ինչ-որ մի հատվածի հետ կապված Հայաստանի համաձայնության չկա, որովհետև այնպիսի պայմաններ առաջարկեն, որ Հայաստանի ձեռնտու չէ, կարող է Ադրբեջանը սպառնալ պատերազմով, որովհետև ամբողջապես պատկերը որոշված չէ, թե ինչ է լինելու։ Կամ այդ հատվածը կասեցվի, դանդաղեցվի, նույնիսկ պաշտոնապես չհայտարարել, որ այդտեղ կանգնած է, բայց երկար ձգձգվի, սառեցվի մեծ առումով, եւ ստացվի, որ Ադրբեջանը ստացել այն ինչ որ ցանկացել է տարբեր ուղղությունը, բայց կոնկրետ այդ մասով, որ Հայաստանի համար է այդտեղ կարևոր այդ առաջնագծում սահմանազատում իրականացնելը, դա մնա այնպես, ինչպես եղել է ժամանակին։ Հիմա մի քանի օրից սեպտեմբերի 19-ն է, երբ մենք 1 տարի փաստորեն կորցրեցինք Արցախը պատերազմի պատճառով եւ արցախցիները բռնի տեղահանվեցին։ Այս 1 տարվա ընթացքում իշխանությունը անընդհատ, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, անընդհատ այդ քարոշչությունն է անում, որ մենք չպետք է պատմական հայրենիքի հետևից գնանք, իրական հայրենիքը պետք է պաշտպանենք, բացի այդ ներկայացումը նաեւ, որ մենք Արցախը կորցրեցինք, որպեսզի Հայաստանը պաշտպանենք։ Այսօր Նիկոլ Փաշինյանը վաղարավության հրապարակում է արել, կրկին խոսել է իրական եւ պատմական հայրենիքի հակադրության մասին, ներողություն է խնդրում ժողովրդից, որ իրեն չի լսել, եւ պարտադրել է ապրել պատմական ցիկլով։ Այս հայտարարությունները պարզը որ իմաստուն են, որքան էլ որ չուզենանք անդրադառնանք, ինչ է ուզում ասել Փաշինյանը։ Սա պարզ ասած հետեւյալն է. վաղը նույն ձևի Նիկոլ Փաշինյանը հանձնելով Հայաստանի Հանրապետության որևէ մարս կամ բնակավայր, նույն տիպի գրառում է անելու, ասլա գիտեք, այս ժամանակին էլ իմացա, որ այս մարզը մեծ առումով պատմական հայրենիք, բայց իրականում ադրբեջանական կամ թուրքական է, բայց իմ մեղավորությունը այն է, որ ես այն ժամանակ չեմ ասել, գիտեք, որ ձեր մարզը պետք է հանձնենք Ադրբեջանին, եւ ես եմ դրա համար զուտ մեղավոր, որ ժամանակին դա չեմ ասել։ Այսինքն Արցախի հետ կապված լրիվ 3 տարի, 2-3 տարի լրիվ այլ ռետորաբանություն էլ չեմ ասում իր հայտի հայտարարությունը, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հիմա էլ չեմ ասում այն բոլոր պաշտոնյաներին, ովքեր գնում էին Աղդամում, նուր էին քաղում, նկարվում էին, գրում էին Աղդամում մեր հայրենիքն եւ այլն։ Հիմա պատկերացնում եք այդ անբարոյականության ինչպեսի մակարդակը այստեղ, որ հետո նույն այդ գործիչները սկսում են այդ հայտարարել մեկը մյուսի հետևից, որ ոչ միայն Աղդամը, այլ Արցախ իր ամբողջության մեջ եղել է ադրբեջանական, եւ հիմա Նիկոլ Փաշյանը փորձում է իրավիճակը փրկել, նաեւ փորձում է ցույց տալ, թե ինքը անկեղծ գործիչ է, եւ հայտարարում է, որ գիտեք, իմ մեղավորությունները, որ ժամանակին չի ասել, այլ ինչ որ մտածել են։ Հիմա խնդիրը այն է, որ մենք չգիտենք, թե Նիկոլ Փաշյանի մտքին ինչ կա, եւ Հայաստանի որ հատվածներն է նա համարում ադրբեջանական, որովհետեւ եթե դա նրան հնարավորություն տրվի, վաղը 1 ամիս հետո կամ 1 տարի հետո այսպիսի տեքստ գրվելու է Հայաստանի մեկ այլ բնակավայրի համար։ Մեր իրականության մեջ ամենամեծ խնդիրն այն է, որ երկիրը առաջնորդող կամ փաստացի կառավարող անձը իր հանրությանը խափում է, եւ այդպիսի բաները դա զուտ, գիտեք, թոշակի բարձացում չէ։ Սա տնտեսական աճի ինչ որ թիվ չէ, որը հրապարակում է, բայց հետո ինչ-ինչ պատճառով չի իրականացում։ Սա մեր երկրի, մեր հայրենիքի, մեր անվտանգության, ինքնիշխանության հետ առնչվող հարց է, որից թանկ ու առավել բարձր բան գոյություն չունի, եւ բնականաբար սա եւս մեկ հիմնավորումն է այն բազմաթիվ դրույթների, որը ցույց է տալիս, որ իշխանությունը այլևս մնալու որևէ բարոյական իրավունք չունի։ Իհարկե ես հասկանում, որ այս իշխանությունը բարոյական նարատիվներով չի առաջնորդում եւ նրա համար դա բացարձակապես զրոյական արժեք ունի, բայց խնդիրը այն է, որ իրականությունը լեգիտիմության առումով նաեւ ցույց է տալիս, որ այն իշխանությունը, որը իր ժողովրդին, իր քաղաքացիներին խափել է ու խափել է այդպիսի կարևորագույն թեմայով, բնականաբար նման իշխանությունը մեկ օր ավել իշխանության մնալու իրավունք չունի։
Հիմա օրինակ Փաշինյանը զղջում է, այսպես ասած, ասում է, պետք է այն ժամանակ ասեի, ինչ իրավիճակ է Արցախի հետ կապված, բայց հիմա էլ Հայաստանի հետ կապված պայմանավորվածություններ, պահանջներ են դրվում իր առջև, որից հասարակությունը կարելի ասել տեղյակ չի եւ չի ներկայացում։ Բայց հիմա մենք կարող ենք մի տարի հետո լսել, որ Փաշինյանն ասի, այ ես պետք է մեկ տարի առաջ ասեի, թե ինչ էր սպասվում եւ ես անկեղծ չեղա, թե ինձ կներեք եւ արդյունքում ինչ որ բաներ կորցնենք։ Միայն ժամանակ կարող է լինել նախ զղջալ ասելը միայն հանրային խոսքով կամ խոստովանությամբ իր սոցիալական ցանցի էջում չի արտահայտվում, դա նվազագույնը ենթադրում է հրաժարական պաշտոնից տեղի ունեցածի հետ կապված, դա հետագայում ենթադրում է նաև իրավական պատասխանատվություն, հասկանալ թե ինչ է տեղի ունեցել առհասարակ, Ադրբեջանի հետ ինչ պայմանավորվածություններ են եղել բանավոր, ներքին, կուլիսային եւ ինչն է բերել Արցախի հանձնանը։ Արցախի հանձնանը մեկ այլ, այսպես ասած, քեյս է, երկրորդը վերաբերում է Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներին, սկսած Որոտան շորնուխի հետ կապված համաձայնությանը, երբ որ 44-օրյա պատերազմից հետո դեկտեմբերին հետ քաշեցին զորքերը, հետագայում պարզվեց, որ երկու պաշտպանության նախարարությունների միջև եղել է ստորագրված փաստաթուղթ, որը այդ մաս պահին չի հայտարարվել, ավելին ասում է, որ նման բան գոյություն չունի եւ այլն։ Հիմա տարբեր հատվածներ հանձնվել է Ադրբեջանի։ Գորիս կապան ճանապարհ։ Այո, հենց այդ շուրունքի որոտանին, հենց այդ ճանապարհն է կատունը։ Կան մեծ թվով հատվածներ, որտեղ Ադրբեջանը եկել նստել է, սկսած Իշխանասարից, Սևլջից, Վարդենի, Ջերմուկ եւ այլն եւ այլն։ Դրանք եղել են 21, 22 թվականին, 23 թվականին, տեղ գյուղ են եկել նստել, բավականին մեծ հատված օկուպացրել։ Հիմա մի մասը եղել է ռազմական գործողությունների ճանապարհով, մի մասը ընդհանրապես պարշը, թե ինչպես է եղել։ Բուն ռազմական գործողությունները մեզ հավաստիացում չի տալիս ամբողջական, որ այդտեղ եղել է զուտ գործողություն կամ ագրեսիա։ Մենք չգիտենք, կա պայմանավորվածություն, պայմանավորված հարձակում եւ այլն։ Այսինքն հազար ու մի խնդիր կա եւ այստեղ եթե իշխանության ղեկին լիներ մարդ, որի համար կարևոր է երկիրն էր, իր հողն էր եւ իհարկե բարոյականություններ, նա հրաժարական կտար եւ ինքը ամեն ինչ կաներ, որպեսզի լիներ իրավական process, որ ինքը ցույց տա, թե իրականում տեղի ինչը տեղ ունեցել, բայց բնականաբար այս իշխանությունը լավագույնը գիտակցում է, թե ինքը ինչ է արել մեր ժողովրդի հետ, մեր պետության հետ, մեր պետականության եւ մեր ինքնիշխանության հետ, եւ հիմա ամեն ինչ անում է, նույնիսկ անելու է հայրան գնով, տարբեր իրադրությունները ցույց են տվել, նաեւ տարբեր հավաքների կոշտ, դաժան ծրումները, հատուկ միջոցների կիրառումը եւ այլն, որ իրանք որևէ բանի առաջ չեն կանելու, որովհետև կրկնում իրեն գիտակցում են, թե ինչ մեծագույն մեղք են գործել իրենց քաղաքացիները եւ իրենց պետության նկատմամբ, եւ հասկանում են, որ իշխանության զրկումից հետո իրավական առումով ինչ է իրեն սպասվում։ Հիմա Ադրբեջանը նոր պահանջներ է առաջ բերում, կարելի ասել նախապայմանի է դա արդեն վերածում, նա խոսում է Հայաստանի զինված ուժերի սահմանափակման մասին եւ բացի այդ Հայաստանի զինվելու մասին է խոսում, իբրև թե դա խոչընդոտում է խաղաղության պայմանագրի կնքմանը։ Երբևէ կարող է Հայաստանը իսկապես գնա նույնիսկ այդ զիջմանը, որ այո, Ադրբեջանի ասած թվով մենք զինված ուժերի թիվ ունենանք օրինակ։ Հայաստանի իշխանությունը այնպիսի զիջումներ են գնացել եւ այնպիսի մեր համար մեծ վտանգ ներկայացնող հարցեր շուրջ են աշխփակել, որ բնականաբար որևէ մեկի համար չի կարող բացառել լինել, որ Հայաստանի իշխանությունը գնա այդ հերթական этаպի նախապայմանների կատարմանը։ Հիմա տեսեք, այս եթե նայեմ 20 թվականի նոյեմբերի 9-10 դրությամբ ինչ ունենք, այդ կապիտուլյացիոն երակոմ հայտարարությունը, ու ինչ ունենք դրանից 3-4 տարի հետո, երբ որ թվում էր, թե Ադրբեջանը այդ հիմնական իր մոտեցումները, նաև պահանջները բերել է դրա մեջ ապահովել է եւ մի հատ փաստաթուղթ է սարքել, ժամանակի ընթացքում այնքան նախապայմաններ մտան եւ Հայաստանի որևէ մոտեցում, նույնիսկ նրանք, որոնք արտահայտված էր նույն այդ հիերակոմ հայտարարության մեջ, այն 1-2 դրույթները, որոնք Հայաստանի համար որևէ կարևորություն էին ներկայացնում, դրանք իհարկե չիրականացվեցին, դրա ապացույցներից մեկը Արցախի այսօրվա ադրբեջանացված լինելն է եւ արցախցիների բռնի տեղահանությունը, որը տեղ ունեցավ գրեթե 1 տարի առաջ, բայց Ադրբեջանը նույնիսկ այդ ամենից առաջ անցնելով սկսեց նոր նախապայմաններ իջեցնել։ Հիմա ինչ վերաբերում է մեր սպառազինության հետ կապված այդ սահմանափակումների պահանջին, ես չեմ բացառում, որ Հայաստանի իշխանությունը որևէ քողարկված ձևակերպում վերջիվերջո գնա նման համաձայնություն տալու։
Իդե Փաշինյանը համատեղ էր ասում, երկ կողմանի պետք է լինի, այն կողմից արձագանք չեղավ, այսինքն հայաց ինչ որ առումով համաձայն է Փաշինյանը, եթե դա երկ կողմանի լինի, դե տեսավ այնտեղից արձագանք չկա հիմա։ Տեսեք, նույն համանձապատման հետ կապված նույն ձեր կողմից նշված անձը ասում էր, որ մենք տալիս ենք իրենց, իրենք տալիս են մեզ։ Հիմա ժամանակը ցույց տվեց, որ իրականության մեջ մարդկանց խափում էին, դա տեղի չէր ունեցել։ Նույնը ասում են նաև այլ դեպքերում, ասում են արեք ամեն մեկս հետ քաշում իրականացնենք եւ այլն եւ այլն, բայց ժամանակը ցույց տվեց, որ այնինչ ասում էր Հայաստանի կառավարիչը, փաստորեն ասում էր Հայաստանի համար, որքան էլ իր խոսքում օգտագործում էր, որ Ադրբեջանը եւս պետք է իրականացնի, բայց նա գլուխը կախ բացառապես Հայաստանի մասով է իրականացրել, եւ այս դեպքում որևէ մեկը երաշխիք չունի, որ վաղը մի հատ ինչ-որ դրույթ կմտնի, որը քողարկված ձևով կսահմանափակվի կամ կյանքի կոչը ադրբեջանական այդ նախապայմանը Հայաստանի սպառազինության սահմանափակման հետ կապված։ Նույն երկու երկրների միջև սահմանազատման այդ կանոնակարգում եւս կա որոշակի փակ ձևավորված կամ ձևակերպված մտքեր, որից ինձ մեկի մասին ասացի, այդ առանձին հատվածներում սահմանազատում իրականացնելու եւ փաստաթղթեր ստորագրելու։ Ես դες շատ վստահ եմ ասում, մեր քաղաքացիների 90%-ը կամ չի կարդացել այդ փաստաթուղթը, երկար փաստաթուղթը, կամ կարդացել է, բայց բնականաբար դա նաև որոշակի նեղ մասնագիտական մոտեցումներ է պահանջում, եւ ամեն մարդ չէ, նույնիսկ նորմալ խելացի մարդն է կարող է փաստաթուղթը կարդալ, բայց իրավական ձևակերպումները ճիշտ չընկալել կամ քաղաքական իրավիճակին ամբողջությամբ խորապես ծանոթ չլինի եւ չհասկանա ուղղակի ինչ, այսինքն ինտելեկտի խելքի հարց չէ այստեղ, միայն կա որոշակի ձևակերպումներ, որոնք շատ քիչ մարդկանց կարող են ասել։ Ինչի՞ եմ սա ասում, որովհետեւ համոզված եմ, որ Հայաստանի իշխանությունը ամեն ինչ արել է, որպեսզի այս խոճուճ, փակ, որոշակի նաև խճճող ձևակերպում գրի, որի դեպքում հարություն չի հասկան, թե ինչա տեղի ունենում։ Դրա մասին խոսեն նեղ մասնագետները, բայց դա բավարար չի լինի հասարակությանը իրական ճշմարտությունը տեղ հասնելու, եւ իշխանությունը գնա իր հերթական հրեշավոր քայլեն։ Հիմա ճանապարհի հետ կապված, որ այսքան քննարկումներ է գնում, Ռուսաստանից ասում են, որ այդ ճանապարհը պետք է տրվի, եւ ինչպես որ երակողմ հայտարության մեջ է նշված, ռուս համանապահները պետք է վերահսկեն, Հայաստանից այլ դիրքորոշում ունեն, ինչ է լինելու այս ամենի վերջը, եւ այսօր Ֆրանսիայի արտգործնախարարն է նշում, որ ինքը ողջունում է խաղաղության խաչմերուկը, այսինքն լրիվ այլ տրամաբանությամբ են պատկերացնում ճանապարհների ապաշրջափակումը։ Հիմա Հայաստանը ունի որոշում, ինչ է սպասվում այս հարցում։ Հայաստանի իշխանությունը հրապարակավ հայտարարել է, որ ինքը ստորագրությունը հետ չի քաշում եւ չի հրաժարվում այդ փաստաթղթից։ Դա ինքը վտանգ է, այսինքն այնպես ներկայացած, որ դա վտանգ է ներկայացնում, եթե Հայաստանը իր ստորագրությունը հետ վերցնի։ Հայաստանի իշխանությունները նույնիսկ եղած ձևակերպները, որոնք պարզ գրված եւ հրապարակված են, դրանք կարդում են լրիվ այլ ձևով։ Նույնիսկ չեմ ասում մեկնաբանում են։ Նույն փաստաթուղթը, որը գրված է տարբեր լեզուներով, գայացան եւ այլ ձևով է ներկայացնում, որ մեկ-մեկ տպավորություն կա, այնց որոշակի այսպես հերոսական ջանքեր են փորձում գործադրեն ցույց տալու համար, որ տեսեք, մենք այդ կետը չենք իրականացնում, կարծես թե դա իրանք չեն ստորագրում։ Դրա տակ Փաշինյանի ստորագրությունն է, չէ՞, դրա դեպքում նոյեմբերին։ Բայց օրերս ասած իսկ որտեղ է գրված, որ իրանք պետք է տեղում լինեն եւ այդ ճանապարհը վերահսկեն ռուսները։ Չէ, խնդիրը դրա մասին չի։ Ես ուղղակի խոսում եմ մասին, որ իրանք խոսում են մեծ-մեծ խոսում են, այնց են ցույց տալու, որ իրանք որևէ կերպ դա չեն իրականացնելու, որ իրականացնող չէիք, դրա տակ ստորագրություն չդնեիք։ Հիմա եկին այնց են խոսում, ոնց որ ուրիշ մարդ է ստորագրել, հիմա իրանց վրա է դնում։ Ասում են, որ ստորագրում ենք, մենք այլ ակնկալիքներ ունենք, որ արցախցիները մնալու են Արցախում, խաղապահները լինելու են այնտեղ, անվտանգություն ապահովեն Լաչինի միջանցքը բացի։ Դա իրանք չեն ասում, դա մենք ենք ասում։ Դա իրանք ասում են, այդ տրամաբանությամբ է ստորագրվել։ Չէ, իրանք էդի չեն ասում, առհասարակ իրանք խնդիրը տեղի 9-րդ կետը դա կապված, որտեղ Արցախին վերաբերող դրույթներում, երբ որ այդ դրանք հելում ու հայտարարում են, որ Արցախը Ադրբեջանն ու այդ թեման փակա իրանց համար, բնականաբար դա իրանք հաշվի չեն առում։ Այս մասին խոսում են այն գործիչները, որոնք հասկանում են, թե Արցախը նաև անվտանգության տեսանկյունից կամ կենսական ապահովման տեսանկյունից ինչ կարևորություն ունի նաև Հայաստանի Հանրապետության համար, եւ այդ թեման, այդ նույն 9-րդ կետի, որը վերաբերում է ռեգիոնալ ապաշրջափակմանը, դա դիտարկելի այն ժամանակ, երբ որ դա կոմպլեքսի մեջ է դիտարկում, այսինքն Արցախի արցախցիները Արցախում լինել, Հայաստան Արցախին կապող անվտանգ միջանցքի գոյության պայմաններ եւ նաեւ միջազգային անվտանգային երաշխիքները։ Հիմա երբ որ դու այդ երեք կետերը վերցրելս, սարելես եւ ուղարկելես դեպի պատմության աղբարքը, ու գալիս ես ասում ես, գիտես, մենք բացառապես 9-րդ կետն ենք այստեղ քննարկում, բնականաբար այդ փաստաթղթի տրամաբանությունն էլ այնպեսին է, որ դա չի կարող այդ կետի շուրջ քննարկվել։
Այլ բան է, որ այդ խնդիրը ռեգիոնալ ապահովշրջապակման խնդիրը ինքը մնում է օդում կախված։ Սա չնայած Ադրբեջանը Թուրքիան են բացառապես քննարկում Նախիջևանում կապ ստանալու տեսանկյունից, բայց սա բնականաբար իր կարևորությունը ուներ ի սկզբանե նաև Հայաստանի հանրապետության համար, բայց քանով ինչպես մնացած հարցերում Հայաստանին որևէ մեկը հաշվի չի առնում, Հայաստանի շահերը որևէ մեկը կարևորություն չի տալիս, բնականաբար թեման դարձել է թուրք-ադրբեջանական այդ կարիդորային այդ բազարները։ Հիմա Իրանը չի զսպում իրենց այդ բազարներին։ Ես չեմ կարծում, թե ամբողջությամբ կարելի է այդտեղ զսպել կամ բալանսավորել, որովհետև առաջին հերթին պետք է Հայաստանի իշխանությունը ինքը ոտքի կանի ու հասկանա, թե ինքը ինչ է անում։ Ցնկեկած վիճակում Հայաստանի իշխանությունը որևէ բան չի կարողանալ։ Ինչ վերաբերում է զսպելուն, իսկով է ասում, որ Իրանի համար նպաստավոր էր կամ ես շահից էր բխում Արցախի ադրբեջանացումը։ Երբ որ խոսեք իրանցի քաղաքական գործիչների եւ փորձագետների հետ, դրանց համար Արցախը ունի նույն նշանակությունը, ինչ Սյունիքը, որտեղ իրանք Սյունիքն ու Արցախը քաղաքական եւ աշխարհագրական տեսանկյունից մի հարցության մեջ են դիտում։ Բայց հետո ողջունեցին իրենք Ադրբեջանին։ Դե իրանք որ առաջնորդն էր ողջունում։ Դե իրանք քաղաքական հայտարարություններ այդ ժամանակ արեցին, բայց երբ որ դու խոսում ես իրենց հետ, իրանք ասում են, որ մենք խնդիր ենք ունեցել, մենք տապալում ա դա մեր համար եւ այլն եւ այլն։ Այսինքն հիմա վաղը նույն տեսանկյունից կարող լինեն հայտարարություններ, իրենք ամեն ինչ անեն ցույց տալու։ Սա չեմ ուզում ասել, որ իրանք անում են միայն ցույց տալու համար, իրականում իրենց համար դա կարևոր առանցք է, բայց թե ինչքանով իրենք կարող են զսպան դերը կատարել, հատկապես երբ որ Հայաստանի իշխանությունը անկանխատեսելի շու անորոշ քաղաքականություն է վարում, դա արդեն երրորդական է դառնում։ Իսկ այդ խաղաղության խաչմերուկ նախագիծը, որի մասին Փաշինյանը խոսում է, սա իրատեսական է, իրագործելի է, հնարավոր է թե ոչ, որովհետև ասում է շատ է ողջունում տաբե երկրների կողմից նախագիծը, բայց ընդհանրացք չի ստանում փաստորեն։ Դա հարցակագրային ձևակերպում է, որտեղ խոսքի գնում բարի նպատակների կամ ցանկությունների իրականացման մասին։ Նույնն է ինչ-որ մարդ ելնի եւ հայտարարի, որ մեր համար կարեւոր է տարածաշրջանային խաղաղությունն ու կայունությունը եւ այլն, ինչը բնականաբար ստեղծված իրավիճակում որևէ բան չի փոխի։ Այն երկրները, որոնք պատերազմ են նախաձեռնում, նրանք երբեք չեն հայտարարում, ասեն, որ գիտեք, մենք գնում ենք պատերազմի, որովհետեւ հարցեր ունենք, պետքա գնանք լուծենք։ Բոլորը հայտարարում են, որ իրենց քայլերի հիմքում դա խաղաղությունն է, կայունությունն է կամ չգիտեմ, տարբեր երկրների առողջության բանի ապահովում է, բայց այս դեպքում դա որևէ նշանակություն կարծում չունի։ Օրերս Հայաստանում էր Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը եւ նա նշում էր, որ երկակողմ հայտարարության հիման վրա պետք է լինի այդ ճանապարհների ապահովշրջապակումը։ Հիմա այս հարցի լուծումը դուք վտանգներ տեսնու՞մ եք, որ կարող է լինել պատճառ դառնալ Ադրբեջանի կողմից հարձակման։ Երկու խնդիր կա, նախ առաջինը այդ կետը բար դարձավ մեկ ամիս առաջ, որ դուրս է բերվել խաղաղության պայմանագրից եւ առանձին քննարկման դաշտը տարը, այո։ Եվ երկրորդը վերջի շրջանում քննարկվեց եւ շրջանառության մեջ դրվեց մասնավոր պարտոնական կազմակերպությունների ներդրման հարցը, որը մոտավորապես պետք է կատարի այն դերը, որը նոյեմբերի փաստաթղթով վերապահված էր Ռուսաստանի սահմանապահ դաշնային ծառայությանը։ Հիմա այս իրավիճակում, լսեք, ո՞նն է հիմնական խնդիրը, որևէ մեկը միամիտ չէ եւ հասկանում է, որ այդ մասնավոր կազմակերպությունները հենց այնպես չեն ստեղծում, հատկապես այն բոլոր կոնֆլիկտային զոնաներում, որտեղ կա կոնկրետ խնդիր եւ որտեղ շատ կարեւոր է, թե դրանք ում կոնտրոլի տակ են գտնվում։ Միամիտ չէ որևէ մեկը կարծելով, որ իրականության մեջ կան այսօր մասնավոր այդպիսի ընկերություններ, որոնք կարող են այդպիսի դեր ստանալ եւ ունենան բացառապես բիզնես շահեր, եւ չի բացառում, որ մի օր մենք կիմանանք, որ իրականության մեջ այդ պարտոնական կազմակերպությունը այս կամ այն աշխարհակաղակական դերակատարի կոմից է ղեկավարվում կամ կառավարվում, եւ դառնա, որ մենք այստեղ գործ ունենք իրականության մեջ միջանցքի, այլ ոչ թե կոմունիկացիայի կամ կոմունիկացիայի անվտանգության ապահովման հետ։ Հատկապես երբ որ դրա մասին խոսում է Հայաստանի իշխանությունը, որի խոսքի հայտարարության նկատմամբ վստահություն չկա, իսկ պատճառների մասին մենք այսօր արդեն առիթ ունեցանք խոսելու, բնականաբար ստեղծված իրավիճակում բնական է, որ այն մոտեցումները, որոնք այսօր հրապարակվում են, ավելի մոտ են միջանցքային դրամաբանության լուծումների, քան բուն ճանապարհային։ Անկախ նրանից, թե ինչ են հայտարարում իշխանության տարբեր գործիչներ, ճիշտ չեմ բացառում, որ նրանց մի մասն է նույնիսկ չի տեղեկանում կամ միգուցե ինքը ազնվորեն մտածում է կամ անկեղծորեն մտածում է, որ դա այդպես չէ, բայց իրականության մեջ ես կարծում եմ, որ
ռազմաքաղական նեղ շրջանակը գիտակցված գնում է այնպիսի քայլերի, իմանալով դրա ցանալ հետևանքները, բայց դա իրեն որևէ ձևով չի կանգնեցնում։ Ինչ քայլերի է գնում գիտակցված։ Այսինքն գնալու է այնպիսի լուծումների, որոնք ավելի մոտ են միջանցքային դրամբանությանը, քան բուն ճանապարհի կամ կոմունիկացիա։ Այսինքն այդ պահնորդական ծառայությունը միջազգային կազմակերպությունը լինելու եւ կասկածներուն է կազմի առումով, թե ովքեր են վերահսկելու։ Քիչ կառավարման խնդիրն է այստեղ։ Հիմա տեսեք, միգուցե մի հարթությունում դրան քննարկելը չէ, բայց կան նաեւ մասնավոր ռազմական կազմակերպություններ, չէ, որոնք աշխարհի տարբեր հատվածներում օրինակ մարտական գործողություն են մասնակցում։ Ամենաշատ շրջանառվածը Վագների թեման էր, որոնք տարբեր խնդիրներ են կատարում եւ այլն։ Հիմա այդ մասնավոր այդ կազմակերպությունները դրանց եթե ոչ 100%-ով, ապա 95% եւ ավելին դրան գտնում են տարբեր երկրների ազդեցության եւ կառավարման տակ։ Հիմա մի երկրում, որտեղ ռազմական գործողության մեջ ներգրավում է որևէ կազմակերպություն, բոլորը գիտեն, որ սա, չգիտեմ, օրինակ Մերձավոր Արևելքումը, սա գիտեն, սա ռուսական ազդեցությանը, սա թուրքական, սա ամերիկյան կամ սա ինչ-որ եվրոպական երկր։ Հիմա նույնը վերաբերում է այսպիսի կազմակերպություններին, որոնք որոշակյորեն տարբերվում են իմ նշած ռազմական բնույթի այդ կազմակերպություններին, բայց դրանց վրա էլ եւս աշխարհակաղական տարբեր դերակատարածությունը մեծ է։ Այսինքն կարող է թուրքականը լինել, թողարկված ձևով։ Թուրքականը լինի, կարող է ամերիկյան ազդեցությունն է, կարող է ռուսական ազդեցությունն է։ Մենք դեռևս չգիտենք, որովհետեւ դեռևս գաղափարն են վերել։ Ասում են դեռ քննարկում են, ոչինչ հստակ չէ։ Նրանք քննարկում են եւ նաեւ շոշափում են հասարակության դրամատուրգությունները։ Քանի որ դա հասարակությանը մասնագիտական առումով բան չի, ասում սրան հետ կապված շատ քիչ մարդ է խոսում, խոսում են մարդիկ, ովքեր որոշակիորեն վտանգները տեստում են կամ պոտենցիալ վտանգներ են տեստում։ Բայց քանի որ սա ուղիղ առումով մարդկանց որևէ բան չի հաղորդում, բնականաբար սրանց հետ կապված նաեւ հանրային մեծ հազանք չի ստացվում կամ չի գեներացվում։ Իշխանության նպատակը հենց սա էր, որոշակի շրջանառության մեջ գցեն եւ հասկանան, թե իրականում մարդիկ ոնց են այս թեմային արձագանքում, որպեսզի հասկանան նաեւ ոնց են շարժվելու։ Այսինքն հստակ դեռ որոշում չունեն։ Դու կերևա է դի ունեն թե չունեն։ Եվ վերջին հարցը, 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի զեկույցը պատրաստ է, հոկտեմբեր ամսին հրապարակվելու է, որպես պաշտպանության հանձնաժողովի անդամ ինչ սպասելիքներ ունեք, ինչ է լինելու։ Բնականաբար ես որևէ սպասելիք չեմ կարող ունենալ, եթե սպասելիքներ ունենայինք, նաև այդ աշխատանքներին մասնակցություն կունենայինք։ Իսկ զբանը իշխանության հրապարակային հայտարարություններից, նաև այդ աշխատանքների, հանձնաժողովի աշխատանքների զուգահեռ երկրի առաջին դեմքերից հնչած հայտարարությունից արդեն պարզ է դարձել, թե դա ինչպիսի բնույթի կամ քաղաքական տեսք ունեցող բան է, զեկույց է դառնալու։ Ասում են կարևոր բացահայտումներ են կարել։ Եթե կարևոր բացահայտումները դե կարող են լինել պատերազմի ժամանակ, միշտ լինում են տապալումներ, միշտ լինում են հաջողություններ, կապված թե դու ինձ եւ ես այդ պատերազմը տանում, վարում եւ այլն։ Բնականաբար այս իրավիճակում կարող են լինել բազմաթիվ քրեական գործեր, որոնք իրականում օբյեկտիվ հիմքերի վրա անեն, տարբեր ուղղությամբ տեղ ունեցած գործողություններ, տապալումներ, ձախողումներ եւ այլն։ Բայց խնդիրը դա չէ։ Դա ցանկացած պատերազմի նույնիսկ զորավարությունից հետո, երբ որ իրականացում է, արդեն էս ֆիքսում է, թե որ օղակում որտեղ ինչ խնդիր է եղել եւ դա հետագայում ինչ ազդեցություն կարող ունենալ ընդհանուր ընթացքի կամ արդյունքի վրա։ Այստեղ խնդիրը այն է, որ իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի իր քաղաքական պատասխանատվության հարցը եւ իր մեղսակցության հարցը երկրորդ պլան տան եւ առաջին պլան վերի, օրինակ տարբեր օղակներում տեղ ունեցած խնդիրները, որոնք շատ դեպքերում հետևանք են եղել քաղաքական որոշումների կամ դրա բացակայության։ Այդ դրա համար եմ ասում, որ այդ զեկույցը կարող է բերել քրեական գործերի եւ դա բնական է, որ կամ ենթադրում է, որ պետք է բերեր հարցերը, բայց կարևոր հարցի պատասխանը եւ դրա իրավական գնահատականը կապված ռազմաքաղաքական իշխանության եւ հատկապես դրա քաղաքական թևի հետ կապված, բնականաբար որևէ ձեւով ոչ միայն չի լինելու, այլ ամբողջությամբ լղոզվելու է, քողարկվելու է եւ հիմնական թիրախավորում լինելու է ռազմական թևի եւ տարբեր օղակի, այսինքն պատասխանատուների վրա չի լինի։ Չի կարող լինել նաեւ բարձր օղակի, որովհետեւ առանցքային անձին ես չեմ բացառում, որ կարող է լինել հարցակնվելն է, դեռևս չի նշանակում, որ նրանք որպես մեղադրյալ են անցնում կամ դա էլ չի երաշխավոր հետագայում վճիռ մեղադրական բնույթի եւ այլն, բայց խնդիրը իշխանության ոչ թե ռազմական թևից, թե կուսրամանտից ինչ-որ մեկին պահելն է, այլ այս խնդիրը իրենց քաղաքական պատասխանատվությունը իրենց մասով
պարզապես լղոզելն է կամ վերացնելն է ցույց տալու համար, որ այդ պատերազմական գործողությունների եւ դրա ցանր հետևանքների համար բացառապես մեղավոր են զինծառայողները շարքայինից միջև հրամանատար, բայց ոչ երբեք քաղաքական իշխանություն։ Քրեական գործեր կհաջորդեն։ Հիմա էլ այդ գործով քրեական գործեր կան։ Ասում են 1500-ից ավել գործ կա քնվող պատերազմի անգամ։ Պատերազմից հետո անդադ քրեական գործեր են հարուցվում պաշտպանության բանակի նախկին հրամանատարներից Միքայել Արզումյանը, եթե չեմ սխալվում, արդեն այսա 2 տարի արդեն լրանում է, երևի 2 տարին գտնվում է անազատության մեջ, յուրաքանչյուրը մի քանի գործով են անցնում։ Ես տեղյակ եմ, որ Չարալ Արությունյանը, Օնիկ Գասպարյանը տարբեր գործերով են անցնում եւ այլն, այսինքն այնպես չէ, որ այդ մասով մենք նոր ինչ-որ բան ենք ստանալու քրեական գործեր։ Դրանք կարան լինել փաստաթղթեր, որոնք կծվեն ինչ-որ քրեական գործերի, միգուցե նոր քրեական գործեր կլինեն, բայց կրկնում եմ, այստեղ խնդիրը այն է, որ իշխանության նպատակը ոչ թե ռազմական ղեկավարությանը թաքցնելն է, այլ քաղաքական իշխանությանը թաքցնելը։ Իսկ այս կռվի հիմքում հիմնական խնդիրները սկսվել են քաղաքական որոշումների բացակայությունից, քաղաքական ստեղծված իրադրությանը համարժեք չգործելուց, կառավարման բացակայությունից եւ այլն, որոնք հիմնական գործոնների եւ ցանր գործոնների առումով վերագրված են կամ վերապահված են քաղաքական իշխանությանը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանը։ Շնորհակալ եք մեզ հետևել, կհանդիպենք։